tır içki hamar. Sim oknat, bajs kırkin hamar. Barz yerken kit, inzen bajanum, ayz yerkain. Şıhtan erem ehku atutsun. Zerkis makokhis yes anknumem kapankneris khorverkeris gorzanvumem vorogaitits vaksel hrkel yetsham gutunaim vakhrur ogatlel Բացատրի մենք եք իմանանք։ Չէ՞։ Վարդխած դու ես մեզ բրիջանի ման պատասխան ես տանում։ Ում առաջ որ մլիցեքի, հա։ Ես շջոք եք Վարդխած, դու բավջե գյոգում ես թե ինչ ես ասում։ Լսի այդ թուլը։ Եթե պարզվեց որ ընկեր այդ մեզ ծախելա, դու էլ ընդ սկելու ես։ Դրանում կարաս չկասկածես։ Ահ բաստո։ Կարեսի չորձը բավջե կատարվում։ Մեզ մոտ կասկած կա որ կաշը մլիցեքի հետ աշխատում։ Ցաթուլ։ Հիմա ճոգում ես թե ինչա կատարվում։ Ինչ։ Գժմել եք արա։ Էս ինչի մեջ է դիս մեղադրում։ Դո ձենը կդրի թե չի կսատկացնեմ արա։ Բարխաս, խոսքերս հիշի։ Այս բազարի համար դու ինձ պատասխան ես տալու։ Պատասխան կտամ, չկասկածես։ Ախպեր դուք հաստատ մի բան խառնում եք։ Կաշի նման տղուն չի կարելի դες բաների մեջ մեղադրել։ Դո ձենը կդրի դատուլ որ քեզ հարցնելուն եմ կպատասխանես։ Սրան տարեկներս։ Նա դատուլ։ Չես գալիս։ Գալիս եմ։ Բայց որ հոբարես ամեն ինչի մասին իմացավ, հաստատ դժգոհ ամենալու։ Հոբարը հիմա ավելի լուրջ խնդիրներ ունի, քան կաշի մասին մտածելը, դատուլ։ Ինչ է եղել որ։ Արեք իմանաս։ Թող այդ ձեռները սարա։ Այդ տվանը։ Լեզվից մի տարա գլուխս քչի արդեմ, արա։ Մխո թող դրան, ու դուք դուրս եկեք։ Բա որ փախավ շեֆ։ Ուր պետի փախնի։ Դե կարողա փախնես կաշ։ Չեմը պատրաստվում, մալխաս։ Մալխաս, ստիս դուս եկ, հա։ Քեզ տեղ մանարի որ փախկվես։ Թե չէ ձեռիցս չես բռնել։ Դու դու ավելևը քո մասին մտածի, այդ չա էլ։ Ախպեր կարակ մարդավարի բան ասեք, բան ասկնանք։ Ինձ երկու հարց է հետաքրքրում։ Որոնց պատասխանը ես քեզանից ուզում եմ լսեմ կաշ։ Բնականաբար ճիշտ պատասխանները։ Ես քո հարցին ինչ եմ պատասխանել։ Մինչև չասեք թե ինձ ինչի մեջ եք մեղադրում։ Դու միամիտ տղա ես, Կաշ, ու ամենից շատ լավ հասկանում ես, այնպես որ գլուխներս մի հարթուկի։ Հարց առաջին։ Ինչի՞ է երեք Թաթուլ ամբողջ օրը կպած զանգում ու ուզում իմանա թե որտեղ է կայանալու հովոյի ու մեր հանդիպումը։ Ինձ ես հարցնում, Մալխաս։ Թաթուլից հարցրա։ Չէ, հենց քեզից եմ հարցնում, Կաշ։ Որտեվ ես վստահ եմ, որ դու բզել ես Թաթուլին, որ ինքը ամեն գնով իմանա այդ տեղը։ Ես Թաթուլին չեմ բզել։ Այդ իր նախաձեռնությունն է։ Թաթուլը այդքան խելք ունի, որ ինքը իրանով նախաձեռնություններ կատարի։ Ես չջոք եք, Մարխաս։ Այդ ո՞նց է Թաթուլը խելք ունի, ախպեր։ Այդ ինքնասիրությանը ես կպնեմ։ Դու սրա ձենը կտրի, թե չէ գցել եմ ոտիս տակ ու սատկացնեմ սրան։ Ախպեր, այդ ո՞վ գցես ոտի տակ որ։ Տոտե արիաս։ Մարխաս, Մարխաս, հանգիս, մի մոռացի։ Միրոյի ախոր տղենա։ Ախ։
Տոնդե իշկապունի թեովում բարեկամնակալո։ Այսո սրս պատճառովա, որ մի ու փագի տակա, ու կարող է նստասնեն։ Ու չեմ էլ ասում, որ մեզ սաղ գործերը պրավալա գնացե։ Աղբեր, բայց մեր դու պրիչո։ Ես չեմ ճոգում, աղբեր, ես կարող է մտացում են, ես եմ ու բարի պաստավիտար է։ Բա ինչ են անում, Թաթուլ, մտացում են, որ դու ես հոլոխպորդ բռնել տվեին նավոտքով։ Մի հատ ուղում կար, ստե ոչ մեկ չի մտածում, որ Թաթուլը Միրոյին բռնել է տվել։ Գոնե մի տումնավոր։ Ուղղակի դու Թաթուլի միջոցով իմացել ես, թե որտեղ է կայանալու հանդիպումը, ու դու ձերս տեղյակ ես պահե։ Մալխաս, բայց դու լավ ֆանտազիա ունես, կարաս ֆանտաստ գրող դառնաս։ Հիմա հումոր անելու ժամանակը չի, կար։ Ամեն ինչ շատ ավելի լուրջ է։ Կարո, դու կերքստե սխալվում եք, աղբեր։ Կաշ ինձ չի ստիպե, աղբեր, որ ես իմանամ հանդիպման վայրը։ Պրոստե ես վիրավորված էի, որ օպարը ինձ այդ հանդիպանը չի կանչել, ուզում է ներկա լնեի, աղբեր, հետ ասը խարցը։ Բա ինչի ներկա չեղար, հարա։ Ատե խմած էի։ Հետո առավոտն եմ կաշից իմացել, որ Իրիգունը ռեստորանում բազար եմ արել, կռիվ եմ արել, հետո էլ զանգել եմ Զորիկին, քֆրտել եմ, որ տեղն ասի։ Ճիշտ ասում, Կաշ։ Հա, կարո։ Երեկ Իրիգուն ես լավ հոգնած էի, ուզում էի գնալ տուն հանգստանալ։ Բայց Թաթուլը չէր թողում, ասում էր պետք է գնանք հոպարի մոտ։ Հետո մոմենտ ես դուս եկա, հետ եկա տենը մի հատ տղոտ կռիվը սարքե։ Հազիվ իրարից բաժանել եմ, դրե ավտոն բերել եմ հյուրանոց ու ես գնացել եմ տուն քնելու։ Էս է սաղ պատմությունը։ Ես քեզ չեմ հավատում, Կաշ։ Մալխաս, ես էդ արդեն հասկացա, կարաս չասես։ Բայց լավ իմացի, ով որ կասկածում է իմ խոսքերի վրա, իր սաղ կյանքով դառնում է թշնամի։ Ես կարամ քո նման հազար հոգու թշնամի դառնամ, բայց այդ հարցերը չի փակում։ Հլա մի րոպե, Մալխաս ջան, ընդունենք, թե այդ ամեն ինչը տենց է եղել ու ճեճքեն տղեկից չի դուրս եկել, բայց տեղ ուրիշ մոմենտ կա, որը որ շատ ավելի լուրջ է։ Ոսկ է զապիսի մասինը, որ Արմենը արել էր Միրոյին շանտաժանելու համար։ Բա կարո, ես տեղեկ եմ այդ զապիսից։ Եթե հիշում ես, Միրոն ինքն ասել ինձ այդ մասին։ Հա, հիշում եմ, ու հիշում եմ նաև այն, որ այդ զապիսի մասին, բացի ինձանից ու Միրոյից, դու մեկ էլ Թաթուլն եք իմացել։ Եհա, իմացել ենք, աղբեր, հետո ինչ։ Հետո այն, որ այդ զապիսը միլիցեքը ուզում են օգտագործեն, որ Միրոյի վրա գործ սարքեն։ Ու որ ավելորդ հարցեր չտակ։ Միանգամից ասեմ, Արմենի ու Անահիտի մոմենտը դուրս է գալիս, որովհետև իրանք չէին պատրաստվում այդ զապիսը ջրի հերես անեին, այդ իրանց տրախով կներ, ու իրանք այդ զապիսը չէին օգտագործին կան ժամանակ, մինչև ռիալ վտանգ չզգային մեզանից, ու հիմա պիտի պարզեր, թե այդ զապիսը ոնց է անգել միլիցեքի ձեռքը։ Պարզերում է, որ դուք ինչ-որ բան գիտեք, Թաթուլ։ Չես ուզում մեզ բան ասես, Կաշ։ Ես ասելու բան չունեմ, Մալխաս։ Թաթուլի եթե հարմարա գտնում, տվասի։ Աղբերս, եթե դու չես ուզում ասես, ուրեմն ես խոսակցությունը ձեզ դուս չի գա։ Մերսի, Կաշ ջան, բայց կասեմ, աղբերս, կասեմ, որ այդ կասկածները վրիցդ հելնի։ Ես անարդար բաներ չեմ սիրում, իմ աղբեր։ Եթե այդ զապիսը մլիցեքի մոտը, այդ ուրեմը Անահիտն է ծանը։ Ոգին շուտան ես բերել, ինչ չեմ ճոգում։ Խոսքը Դավիթի բաժնետոնսերի մասին է, որ պտի մեզ տա, հաղթերը մաղջի։ Քեզ Միրոն աստեղ ուղարկել։ Ինձ ոչոք չի կար աստեղ ուղարկի, ու Միրոն ես ամեն ինչից կուրսի չի, էդ իմ անձնական նախաձեռնությունն է, որ քեզ ու կրուտո ետ ընկերոջ են, հասկացնե, որ ես ամեն ինչը շատ լուրջ է, հասկացար։ Դե որ հասկացար, հիմա ուշադիր ինձ լսի, ու ականջի տողար է, ինչ կասեմ։ Եթե ուզում ես լակոտը գործ չմնա, հենց որ քեզ զանգեն ու առաջարկեն ակցիաները առնեն, Արմենին էլ չլսես, տեղում էդ բանը կանը, սուս ու փուս։ Ու Միրոյին բանտ նստեցնելով էլ չմտածեք, որ սաղ պրոբլեմներից ազատվում եք,
Ես անձամ չեմ պատրաստում ոչ մի տեղեկամ։ Ու ես չես հետևելու եմ։ Եղա։ Դու դեպիլ չես, Սարա։ Ինչի՞ ես ինքնագլուխ բաներ արել։ Դե ես իմ ախպեր։ Ուզում եի օպարին օգնացել։ Հիմա պարզ է թե միլիցեկը որտեղից են իմացել այդ զապիսի մասին։ Ես այդ աղջկան վախացրել ա, ինեն վախից զապիսը վեկանել, վազելա միլիցայություն։ Իմ ի՞նչ անեմ, պարզ։ Չերավ ու տես չերավ։ Ես ուզում եմ մնամ, թե ռոպե առ ռոպե դրանցից ամեն մեկը որտեղ է լինում։ Ով եփա քնի ծարտնանում, ում հետ է հանդիպում ու դաժե ում հետ է քնում։ Հարավ ու դու ճիշտ հասկացար։ Խոսքը Երեմիի բադալի ու կամոյի մասին է։ Չէ, չեմ կարծում, որ կարող են բռնցները ճիշտ տեղում ես համար լուրջ խնդրեմա ներկայացնում։ Լավ, կապի մեջ չեղեք իմ հետ։ Սետոն եպ ագալում։ Հեսա որ-որը աստեղ կլնի, Հովոջան։ Գիտեմ, թե ինչ Աբիձեն ուզում հետը սանդիպի, բայց չկարացա մերժեմ։ Սետոն ժամանակին ինձ մի հարցը ոգնել է, ու հետն էլ կարգին մարդ է։ Բայց ես գիտես ինչի համար եմ գնահատումը հարգում Սետոյին։ Ինչի, Հովոջան։ Որ ժամանակին կարողացավ կանգ առնի։ Փակեց բոլոր հարցերը իր անցյալի հետ, որ գոնե կյանքի վերջին տարիները հանգիստ ապրի։ Ամեն մեկ իր ճակատագիրն ունի, Հովա։ Ճիշտ ես, Գարիկ ջան։ Ոքրը Մերի հետ, հա։ Հա, գնացել է Մերիի ծնողների հետ հանդիպի ու հարսանեկի համար պայմանավորվի։ Այդ շականներից ինչ նորություն կա։ Հիմա Ռաֆոն մեր տղերքի հետ հետևում է դրանց ամեն քայլափոխին։ Ես ուզում եմ, որ ամեն վայրկյան դրանք մեր աչքի տակ լինեն։ Որ երբ ժամանակը գա, մի թափից բոլորին վերացնենք, Հովոջան, առանց լուրջ խորուստների։ Այլ չես պարզել, ինչի են Միրոյին պահում։ Միրոյի հարցով Ավաքյանի բաժինն է զբաղում։ Դու լավ գիտես, Հովոջան, որ մտեղից ոչ մի բան բրաբի տանել հնարավոր չի, գլուխոյ պատա դրել։ Հասկանալի է։ Սետոյին ճամփուդերին հիշացրու Մասկվազանգեմ։ Դիտկո հետ պետք է խոսեմ։ Լավ, Հովոջան։ Բարև ձեզ, Սետրակ Արմենակիչ։ Բարև, բարև, Գարիկ ջան։ Ինձ մենակ դու ու բարոնն եք, անուն հայերենով դիմում, ու պետք է ասեմ, որ դա ինձ դուրեր գալիս։ Ով։ Աչկով չտամ Սետո ջան, բայց նույնն ես մնացել, ինչ 10 տարի առաջ էիր։ 10 տարի առաջ։ Ոյ։ Ես ինձ ավելի առողջ եմ զգում։ Բայց հիմա էլ ինձ ավելի երջանիկ եմ զգում։ Ու դես ինչ։ Դու չես պատկերացնի, ինչ հաջույք է թորների հետ խաղալ, խելքը դնել իրենց խելքին։ Ահ, մի ֆանտաստիկ զգացողություն եմ ասեմ քեզ։ Ուրախ եմ քո համար, Սետո ջան, որ խոր ծերության ժամանակ գոնե հանգիստ կյանքով ես ապրում։ Ես շնորհակալ եմ Աստծո, Սովիկ ջան։
որ ինձ տվել է այդ հնարավորությունը։ Իրոք շնորհակալ եմ։ Հովիկ, երևի արդեն հասկանում ես ինձ ինչ եմ ասում, համար։ Հասկանում եմ ու գնահատում եմ քո քայլը, Սետո ջան։ Գիտեմ, որ դու վաղուց գործերով չես զբաղվում, բայց դու ուզում ես քո միջամտությամբ, խաղաղությամբ լուծես այս հարցը։ Իսկ դա հնարավոր է։ Արդեն չէ։ Այդ մարդիկ երկար ժամանակ պղտորում էին մեր Արունը։ Ես համբերում էի։ Համբերում էի ու հույսով էի, որ առողջ բանականությունը կհաղթի նրանց մոտ։ Բայց ես սխալվում էի։ Այդ շակալները իմ ներողամտությունը որպես թուլություն էին գնահատում ու ավելի էին նագլիացել։ Միրոն միշտ էլ ամբիցիոս, խոշ սարեցին։ Նույնիսկ բարոն չկարողացավ նրան փոխի։ Ու ոչ ոք քեզ չի մեղադրի, եթե դու նրա հետ բարվես այնպես, ինչպես դու ես ճիշտ համարում։ Բայց նրա կողքը հավաքված տղերքը մոլորված գառներ են, որոնց նա օգտագործել է իր շահերի համար։ Չէ, Սեթը, դրանք գառներ չեն։ Նրանք սոված գայլեր են, որ փորձում են թաքնվել գառան դիմակի տակ ու իրաց պահում են իբր անմեղ զոհեր։ Ու եթե ես հիմա նրանց չտրորեմ ու հողին չհավասարացնեմ, հետո էլ ինձ երկրորդ շանս իրանք չեն տա։ Հովիկ ջան, դու չափից ավելի խելացի մարդ ես, ու ես չէ, որ պետք է քեզ խորհուրդներ տամ։ Բայց ես քեզանից երկար եմ ապրել, Հովիկ ջան, ու հասել մի պարզ ճշմարտության, որ ատելությունը ատելություն է ծնում։ Եթե կարող ես, Հովիկ ջան, մի անգամ էլ նրանց հնարավորություն տուր, որ իրենց մեղքը քավեն քո առաջ։ Սեթո ջան, ես քահանա չեմ, որ հնարավորություն տամ դրանց մեղքերը քավեն։ Ես մարդ եմ, որի տան մեջ հարազատ մարդու են սպանել, նրանք մի քանի անգամ մահափորձ են կատարել, որ վիրավորվել են իմ տղեկը, իսկ երեք Միրոն պատրաստ էր հացի սեղանի առաջ ինձ գնդակահարի, ինչա թե հասնի իր նպատակին։ Այդ Միրոն բամնացածը։ Դրանք էլ պատրաստ էին տեղում կոկորտս կդրել։ Ես գիտեմ, որ այդ մարդիկ եկել են քո մոտ օգնության խնդրանքով ու դու չես մերժել նրանց, բայց ես հիմա քեզ պետք է մերժեմ, ու դա չի նշանակում, որ ես քեզ չեմ հարգում։ Ուղղակի եթե ես դա չանեմ հիմա, իրանք են անելու այդ բանը, վաղ թե ուշ։ Ես հասկանում եմ, Հովիկ ջան, ու ես քեզ չեմ մեղադրում դրա համար։ Ես ուրախ եմ, որ դու ինձ հասկացար, Սեթո ջան, որովհետև մեր ընկերությունը շատ թանկ է ինձ համար։ Ես հպարտ եմ, Հովիկ ջան, որ դու ինձ քեզ ընկերես համարում, ու արի խմենք դրա համար, Աստված քեզ երկար կյանք տա։ Շնորհակալություն, Սեթո ջան, Աստված թող բոլորին երկար տարիների առողջ կյանք տա, ու մենք էլ այդ կյանքը ապրենք արժանապահել ու չհամաչենք մեր ապրած կյանքի թեկուս մի օրվա համար։ Իմաստուն խոսքեր ես ասում, Հովիկ ջան, Գարիկ։ Հարուստ լինի, Սեդրակ Արմանակիչ։ Շնորհակալ եմ։
չեմ